Քաղաքական սեզոնի եւ խորհրդարանի աշնանային նստաշրջանի մեկնարկին ընթարաց Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը սկսում է հանդիպումների շարք Կուսակցության տարածքային կառույցների ներկայացուցիչների պատասխանատուների հետ։ Առաջին հանդիպումը Կոտայքի մարզի ակտիվի հետ էր։ Բաց տարածքում սոցիալական հեռավորության կանոնների պահպանմամբ Ծառուկյանի հանձնարարությամբ ամռան ամիսներին Կուսակցության ներկայացուցիչները շրջել են մարզի համայնքներում գույքագրել ժողովրդին հուզող խնդիրները։ Կոտայքի մարզի Բարգավաճ Հայաստան Կուսակցության հարգելի սիրելի պատասխանատուներ ներկաներ, իսկ ձեր բոլորին ողջունում եմ։ Ես ձեզ հանձնարարել էի, որ կար ժամանակահատվածում հանդիպեք ժողովրդի հետ, բնակության, լսեք նրանց խնդիրներն ու պրոբլեմները, հուզող հարցերը, որ այսօր ես պատրաստ եմ այդ հարցերին պատասխանելու, լիարժեք այն, ինչ որ մեր ծրագրում է, որ սեպտեմբերին առաջին իսկն է լինելու խորհրդարանի, որ այդ խնդիրներ ու հարցերը մենք բարձրաձայնելու ենք, ներկայացնելու ենք այդ խնդիրների հարցերի լուծումները։ Այսօր խնդիր պրոբլեմ չկա, որ լուծում չունենա, միայն լիարժեք հարկավոր է տիրապետել խնդիրը, պրոբլեմը և դրա լուծումները տալ։ Ըստ մեր պետության հնարավորության սահմանում, ես ինչ որ ամպագորգոր բաներ չեմ ասում, ես բոլորը գիտեք, որ տիրապետում եմ, գիտեմ, ոչ թե ամպագորգոր ճող բառեր, այլ իրականությունը, որ ճիշտ նպատակային ծառայի, որ դա օգտակար լինի, որ հանրությունը, ժողովուրդը ըստ ոլորտների դա իրենք զգան, իրենց առօրյայում, իրենց կյանքում։ Այսօրվանից ես սկսում եմ հանդիպումները հանրապետությունով մեկ, բոլոր տեղերը Բարգավաճ Հայաստան Կուսակցության պատասխանատուների հետ քննարկելով, եւ որ խորհրդանում այդ հարցերը մենք բարձրացնենք, դրան լուծումները մենք առաջարկենք։ Կրթության ոլորտում միանգամից մի քանի խնդիր կա։ Պարտադրում են ուսման վարձերը մուծել մինչև սեպտեմբերի 15-ը, ուսանողների գլխավոր մտահոգությունն են փոխանցում Գագիկ Ծառուկյանին։ 300 միլիարդ դրամ կապիտալ շինարարության համար էր նախատեսվել, բայց միայն 12 միլիարդն է ծախսվել, խնդրի լուծումը մատնանշելով ասաց Գագիկ Ծառուկյանը։ Մեր ապագան, մեր երիտասարդությունն է, մեր ուսանողն է, ծնողը վճարները վճարել է, ուսանողը երկրորդ կուրսում է, այսօր արտակարգ իրավիճակ է, որը լիարժեք մարդիկ չեն աշխատում, տանը նստած են, այդ հարցով հիմնականում պետք է պետությունը քայլ կատարի, նույնպես սուբսիդավորի, որ ասենք գոնե 50%-ը 6 ամիս չեն աշխատել, որ լիարժեք դա անարդարացի է, միանշանակ պետք է սուբսիդավորվի, կարողանան գոնե ուսման վճարները, դասախոսները լիարժեք իրենց դասավանդումները կատարել են, դասախոսը պետք է իր գումարը ստանա։ 300 միլիարդ, որը նախատեսված է բյուջեում, մինչև այսօր 300 միլիարդից 12 միլիարդ ծախսվել կապիտալ շինարարության համար, հա թողես տարի կապիտալ շինարարության համար չծախվի, բայց այդ գումարները լիարժեք իր ժողովրդի, ծառայողի, ուսանողի, թոշակառուի, մշակույթի պետք է տրամադրվի, մինչև այս վիճակից մենք կարողանանք դուրս գալ։ Այդ հարցը նույնպես մենք կբարձրացնենք, որ դա անարդարացի է, այսօր հիմնականում տնտեսությունը զարգանում է գիտության հիման վրա, էժան աշխատուժի վրա չի կայանում, մենք պետք է մեր ուսանողներին տեր կանենք, կողքը կանգնենք, որ նրանք լիարժեք չհիասթափեն, չկոտրվեն, մնան իրենց երկրում և իրենց հնարությունը օգտագործեն օգուտ երկրի ժողովրդին։ Հաջորդ խնդիրը կրթական ծրագրերից հայ եկեղեցու պատմության որպես առանձին առարկայի հանում դպրոցներում սեռական դաստիարակության ուսուցում։ Գագիկ Ծառուկյանի հանձնարարությամբ ԲՀԿ երիտթևի առաջարկումները պարզել են, որ բնակչության 95%-ը դեմ է կրթական նոր փոփոխություններին։ Երիտասարդական թևին հանձնարարել էի, որ ունենք 65 կառույց, որ նրանք լիարժեք շփվեն ժողովրդի հետ, հարցնեն իրենց տեսակետը, իրենց մոտեցումը։ Մենք հայ քրիստոնյա ազգ ենք, դա մեր մեծությունն է, մեր ճանաչումն է, մեր հպարտությունն է, մենք դրանով հպարտանում ենք, եկեղեցի ընտանիք, առաջի քրիստոնյա ազգն ենք։ Եվ հարցումներից պարզվեց, որ ինչ որ ներկայացեն երիտասարդությունը, որ 90%-ը 95 դեմ է դրան, ինքը դա չի ընդունում։ Եվ այսօր մենք ասել ենք, որ արդեն իրենք ընդունել են այդ ծրագիրը, ներկայացնում են, որ դա անընդունելի է մեր համար, մեր ժողովրդի, հայության համար, որ դա մենք լիարժեք ստորագրություն ենք հավաքելու և մեծ հարավաքել ենք կազմակերպելու։ Ով դրան դեմը, ով չի ուզում, որ եկեղեցու դասընթացները հանվի, սեռական դասընթացները անցկացվի, հայ գրականությունը հանվի, հայոց պատմությունը հանվի, հայ բառ, ասենք պատմություն թողեն ընդհանուր, ասենք թեզ դասախոսի տեսության, մենք դա չենք կարող թույլ տալ, և ասում եմ մեր երեխաները պետք է կրթվեն, դաստիարակվեն հայոց հայ գրականությամբ, հայ պատմությամբ, և եթե մեր հարազատները դրսից
Իշքան դեպքեր եմ լսել, որ իրանք երեխայի կրթության դաստիարակության համար միայն թողում են գործը, գալիս են, որ երեխեն դաստիարակություն ստանա Հայաստանում, մեր դիրքով, դրվածքով, ադաթով, ավանդույթով, ամեն ինչ թողում է, գործն էլ է թողում, միայն ուզում է իր երեխաները կրթվեն, դաստիարակվեն Հայաստանում, մենք դա պահել ենք, պահպանել ենք, թող մտածեն, մենք հետամնացենք, Հայաստանը այսօր դրան չի գնա, Հայաստանում հայ ժողովուրդը թույլ չի տա Փոքրահասակներին դասը սեռական դաս ընդդասներ կամ հավաք, եկեղեցի, հայոց պատմություն, հայ գրականություն։ Այնպես որ մենք արդեն ասել ենք, տեղյակ ենք, հարցը կբարձրացնենք եւ ասում եմ, մեծ հարավակել կազմակերպենք, որ ժողովուրդը իր ձայնը կասի, որ լսելի լինի բոլորին, որ այդ մասին չփորձենել մտածելու, քննարկելու կամ այդ իրենց ծրագիրը իրականություն դարձնել։ Ինչ անեն այն ուսանողները, որոնք բարձր բալեր հավաքելով այս տարի բուհեր չընդունվեցին, միջդեռ ցածր հավաքածներն ընդունվեցին։ Խնդիրն առաջացել է ոլորտի կառավարիչների ոչ փորձառու լինելու պատճառով, ընդգծում է Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը։ Շնորհալի ուսանողները պետք է հնարավորություն ստանան սկսել ուսումը։ Ոչ մի երկրում դու չես կարող տեսնել, որ ծնողը իր երեխային տա պարապելու, գիտելիք ձեռք բերելու եւ քննություն հանձնի, քննությունից ստանա 18 բալ եւ դուրս մնա։ Ում ասում ես, դա չեն հավատում։ Ոչ կարելի, չի կարելի ծնողներին հիասթափացնել, երեխաներին կոտրել, 7 բալ ընդունվել, 18 բալը չի ընդունվել։ Սա ես նորից իմ ասածը, ինչ որ ես ասել եմ, որ կառավարության անդամները ոչ փորձառու են, նրանք մտածված չեն արել, այլ նրանք փորձ ունեն, չեն գիտակցե, ճիշտ չեն ծրագրավորել։ Ոնց կարող է 18 բալ երեխան ստանա, մնա դուրս։ Իմ ասածը, որ ասում եմ, նրանք այդ փորձը չունեն, որ նրանք կարողանան ճիշտ փորձառություն ունենան, ճիշտ ծրագրավորեն, իրենք լիարժեք իրենց սխալը պետք է ընդունեն, արագ կարգով կազմակերպեն եւ այդ բոլոր մեր ուսանողներին ոչ թե հիասթափացնեն, կոտրեն, այլ ասեն, գիտեք ինչ կա, կներեք, մենք ճիշտ չենք ծրագրավորել, մեր ծրագրավորումը սխալ է եղել, հազար անգամ ներողություն երեխաներ, եկեք ձեր ուսումը շարունակեք։ Սա է լուսման ձևը։ Մարդը սխալվել է, ամոթ չի, որ ասի մենք փորձ ունենք, մենք սխալվել ենք, ճիշտ ծրագրավորում չենք կազմել։ Այդ հարցը նույնպես կբարձրացնենք, կասենք։ Ինչպես կարող են աշակերտները ժամեր շարունակ դիմակներով նստել դասերին, ծնողների դժգոհությունն են փոխանցում Գագիկ Ծառուկյանին։ Կրկին խնդրահարույց որոշումը ոչ արդյունավետ ապաշնոր կառավարման հետևանքի համարում ԲՀԿ նախագահը։ Շատ ցավալի հարց է, որը լիարժեք մարդիկ հայտարարություն են անում, նույնպես ոչ արդյունավետ, ոչ փորձ ունենալով, հասարակ բան եմ ասում, ոնց կարող է 15-20 երեխա մեր բալիկները, թոռնիկները գնում են դասի, երբ պետք է ամբողջ ժամանակահատվածում դասամիջոց չլինի, մասկաները պետք է լինի, ասենք թե ու ասենք եթե ցանկանում են տուալետ գնալու ուսուցիչը պետք է ուղեկցի, բա երեխաների հետ ով ամանալու։ Կամ մյուս որոշում ասեմ, եթե նրանք թույլատրում են, որ մարդիկ իրենց խնջույքները, ծնունդը, հարսանիքը, կնունքը կարան 40 հոգով ամեն, տարբեր մարդիկ հավաքվում են, այդ ոնց կարելի այդ 40 հոգին իրար հետ հավաքվել, միջոցառում անել, բայց 20 հատ երեխա բալիկ, որ չեն կարող իրենց դասը անել, քանի որ բալիկների վրա դուք բոլորդ էլ գիտեք, այդ հիվանդությունը շատ քիչ ազդեցություն ունի, շատ քիչ, մի օր երկու օր կարող է տաքություն լինի ու դա վերանա, դա վտանգավոր է մեծահասակների մոտ, եւ ոչ մի ծնող իր բալիկին չի տանի դպրոց, թույլ չի տա, որ մասկան դրած կամ ասենք թե այս ձևի կարգավիճակով, ու դա անընդունելի է եւ անարդյունավետ է։ Սա մեկ անգամ եւս ապացուցում է իմ ասածները, ինչ որ ես ասել եմ, որ այսօր ցանկանալի շատ քիչ է, մարդը պետք է փորձ ունենա, կատարած գործ ունենա, արդյունավետ աշխատած լինի, իր ոլորտը տիրապետի, որ մարդը կարողանա արդյունավետ ցույց տա, որ մարդիկ էլ դա տեսնեն։ Սիրտս ցավում է, հասկանում եմ, տեսնում եմ, որ ամեն ինչ հնարավոր է, չլուծվող խնդիր չկա, պետք է ճիշտ նպատակային արդյունավետ հնարավորություն, ինչ որ մենք այսօր մեր պետությունը հնարավորություն ունի, ճիշտ նպատակային օգտագործ, որ մարդիկ կարողանան այս վիճակից դուրս գալու, եւ չի կարելի մարդիկ, ովքեր պետություն պահողն են, կերակրողն են, սահման պահողն են, նրանց ասենք թե սննկացվի, որ մարդիկ այս վիճակի հասնեն։ Դու ցանկացած, ով որ խոսում է տվյալ ոլորտի, ես կխնդրեմ համարձակություն ունենա, դուրս գա տարածներ, մարզեր, հանրության հետ, զրուցի եւ իր տեսակետը իր արածը ներկայացնի ժողովրդին, եւ ժողովրդը դրա պատասխանը լիարժեք իրեն կտա։
Համավարակի բռնկումից ի վեր չեմ աշխատում։ Իր եւ իրպես շատերի խնդիրը ներկայացրեց քաղաքացիներից մեկը, հայտնելով, որ այս ամիսների ընթացքում պետությունից ստացել է ընդամենը 68,000 դրամ աջակցություն։ Գագիկ Ծառուկյանը հիշեցրեց, այս խնդրին ԲՀԿ-ն արձագանքել է դեռ մարտին, ձևակերպելով իրականանալի լուծումներ։ Գրանցված աշխատողներին ամեն ամիս տրամադրել գումար աշխատավարձի 70-ից 75% չափով, օրավարձով աշխատողներին ամսական 60-ից 70,000 դրամ մինչև արտակարգ դրության ավարտը։ Ծրագիր են հայտարարում։ Ասենք այդ ծրագրի հայտարարելուց հետո մարդիկ պետք է իրենց տվյալները ներկայացնեն, ասում են դուք չներկայացնեք։ Մենք մեր աջակցությունը, օգնությունը ցույց կտանք։ Այսօր ասենք քանի ամիս չես աշխատում, կամ ասենք թե ինչ որ արտակար իրավիճակը եղել է, գոնե որ տրամադրեն, ոչ թե դա ասենք թե 60,000-ը մեկ ամիս, քանի ամիս արտակար իրավիճակ եղել է, գոնե ամենամինիմալը, ասենք թե պետք է աշխատավարձի 75%-ը ներկայացնեն, որտեղ այսօր պետությունը այդ որոշումը կայացրել, պետությունը արգել է, դա պետության խնդիրն է։ Օրավարձով աշխատողներին պետք է տան 60,000-ը, իսկ մարդը եթե աշխատում աշխատավարձ ստացե, աշխատավարձի 75%-ը պետք է տան։ Այնքան ժամանակ, մինչև որ արտակար իրավիճակը կվերանա, նոր մարդիկ կանցնեն իրենց աշխատանքին, այդ խնդիրները կարգավորվի։ Մեր ժողովուրդն է, այս պետության ժողովուրդն է, եւ այդ բյուջեի գումարը օդից չի գալի, դա ժողովրդի գումարն է, որը ճիշտ նպատակին պետք է ծառայի այս վիճակից դուրս գալու համար։ Ազատամարտիկները եւս ծանր վիճակում են, աշխատանք չկա մանավանդ պանդեմիայի մեկնարկից հետո։ Բյուջեում հատուկ հանուն հայրենիքի կրվածների համար պետք է միջոցներ առանձնացվեն, նշեց Գագիկ Ծառուկյանը, համավարակի դեմ կառավարության պայքարը համարելով անարդյունք եւ անպատուղ։ Այո, այսօր ազատամարտիկներով ամբողջ ազգը հպարտանում է, որ մենք կարողացել ենք հաղթել, պայքարել, հասնել, որ մարդիկ պատրաստ են իրենց կյանքը չխնայելու հանուն հայրենիքի, հանուն Արցախի, հանուն սահմանի։ Ազատամարտիկների համար բյուջեից պետք է նախատեսվի գումար, որ մարդը մասնակցելա, պայքարելա, խնդիրա, պրոբլեմա, առողջական, չգիտեմ, լավ լուրի, վատ լուրի համար, որ մարդկանց կարողանան աջակցել, ձեր մեկնել։ Եվ ամենակարևորը, ազատամարտիկը միայն պետք է հաշմանդամ չլինի, որ նա առավելություն ունենա, նա պայքարելա աստու կամոք, ապ, առողջ չա մնացել, հիմա դա մենք պետք է տխրենք, թե պետք է ուրախանանք։ Նույն ազատամարտիկը, որ իր կյանքը չի խնայել, գնացել է պայքարելու հանուն սամանի, հանուն հաղթանակի, ուրեմն լիարժեք պետք է նույնպես նրանք էլ ունենան արտոնություն։ Դա կլինի առողջապահության հարցով, դա կլինի կրթության հարցով, որ երեխան սովորում է, եւ ամենակարևորը, որ պետք է իրենց համար բյուջեում գումար հատկացվի։ Ես առաջի օրվանից եմ ասել, որ այսօր հիմնական համաճարակի դեմ պայքարը անարդյունք է, անպտուղ է։ Ինչ ուզում է ասեն, չասեն, ես ասել եմ, իմ ասածը հիմնավորում եմ։ Այսօր տարածաշրջանում մահվան դեպքերով, տարածությամբ, ուժումով առաջին ենք, ասենք 1 միլիոնի քանակով վերստում ենք ամբողջ տարածաշրջանում, ամենավատը մեր մոտ է։ Եվ այսօր միայն մենք չենք կարողանում որից այդտեղ գնալու, որտեղ գիտեն վարակը տարածված է, եւ մենք չենք թույլատրում տեղից տեղ տեղափոխվելու։ Կորոնավիրուսի հետ կապված ցանկացած խնդիր բնակության համար կապ չունի, ազատամարտիկ էս դոշակարուց պետք է ծրագիրը ճիշտ ներկայացնեն, որ կարողանա ճիշտ նպատակին ծառայի։ Այսօր միայն ասելով չի, ճիշտ նպատակին չի ծառայում այդ բոլոր հարցերը։ Մարդիկ մարզերում տները նստած, ոչ հիվանդանոցում տեղ կա, ոչ էլ նրանց աջակցություն կա, ոչ ասենք անտիբիոտիկի, ոչ բուժման, ոչ ստուգման համար։ Ես ասեմ, պետք է պատասխան տան, այո, այսօր արդեն 1150 մարդ է մահացել, որը ասելով դա քրոնիկ է, ի՞նչ է, դա այդպիսի բան հիմնականում չկա, մարդը հիվանդանում է եւ չեն կարողանում լիարժեք հասցնել կամ բուժում ներկայացնել։ Ճիշտ ասել եմ, ես իմ ասածները մեկ անգամ եւս պնդում եմ, որ այսօր անարդյունք, անպտուղ, ոչ փորձառու մարդիկ լիարժեք ծրագիր են կազմում, ծրագիր են ներկայացնում, որ դա այսօր մեր ժողովուրդը չի կարողանում իր առօրյայում այդ արդյունքը զգա, այդ աջակցությունը զգա։ Այսօր հիմնական խնդիրները լուծում են պահանջում, լուծումներ, ոչ թե այսօր ճոխություն ա ուզում ազգը, օրվա հացի, օրվա խնդրի իր եղածը, իր ապրուստը չկորցնելու եւ կարողանա իր ընտանիքի, իր ծնողի աչքերին նայի։ Ծնողին չի կարող բուժման տանի, նա պետք է իր եղածը տանի նորից, վարդ դնի, որ կարողանա իր ծնողի, իր երեխայի հացը կարգավորի։ Աբովյանում նորակառույց շենքերի շինարարությունը շարունակվելու է, հարցրին ԲՀԿ առաջնորդին։ Պատասխանեց. երկրի բնակչության թիվը առաջիկա տասնամյակներին 5 միլիոն դարձնելու համար հարկավոր է լուրջ աշխատանք, նպաստել նոր ընտանիքների ձևավորմանը, նրանց համար մատչելի բնակարան ձեռք բերելու պայմաններ ստեղծելով։
անկախությունից հետո միջին խավը բնակարան չի կարողացել ձեռք բերի, հազիվ կարողացել է գոյատևել։ Դրա համար ես կազմակերպել էի Աբովյանում, նախնական ասել էի 4, հետո ասացի օրինակ ծառայեմ, 20 հատ բարձակ չեն կառուցել։ Առաջին Աբովյանցիների, իմ Աբովյանցիների համար, նորապսակների համար, որ ուզում ենք ներգաղթ լինի, մարդիկ կան, գնացել են, հիմա ուզում ենք գան, պետք է պայման լինի, մնակվելու տեղ լինի։ Դրա համար այդ քայլը ես կատարել եմ եւ իմ խոսքը միշտ գործ դարձնելով, երեւի դուք հետեված կլինեք, բան չկա, որ ես ասեմ, իմ ասած իրականություն չդարձեմ, այդպիսի բան ոչ մեկը չի կարող ասել, ինչ որ կարամ անեմ, ես քիչն եմ ասում, շատը անում եմ, անհրաժեշտությունը կար, ասել եմ 4 հատ, 20 հատ Աբովյանցիները եւ իր տեսել են, 6 ամսում 20 հատ շենքը, որ սկսել եմ կառուցել շենքերը, 10-ը արդեն բարձրացած են, եղել է գեոդեզիական խնդիր այդ արագության շնորհիվ, որ ասենք թե 20 սանտիմ շեղում ունի, գեոդեզիական ասենք տնտեսության հարցը, հիմա այդ քննվումը նայում են փորձագետներով, երբ որ այդ հարցը կարգավորվեց, անմիջապես նորից շինարարությունը կսկսեմ, օրինակ կծառայենք մյուս քաղաքների համար եւ ասենք թե մարդիկ, նորապսակները, ներգաղթի գալացողները, հարակացանի մնացողները, որը կհերթագրվեն եւ բոլորին էլ կհանձնենք այդ բնակարանները, որ իրենց կյանքը ավելի բարեկեցիկ անցկացնեն։ Հաջորդ հարցը գյուղատնտեսությանն էր վերաբերում։ Կաթը մթերվում է ցածր գնով, սպանդանոստներն էլ գյուղացուն սկսել են թելադրել մսի գինը։ Կաթի գնի կարգավորմամբ պետք է զբաղվի պետական իրավասում մարմինը, իսկ սպանդանոստների հետ կապված խնդիրը պետք է լուծվի պետության կողմից սուբսիդավորման միջոցով, պատասխանեց ԲՀԿ ղեկավարը։ Այսօր բոլորս էլ գիտենք, որ այո, կաթի ինքնարժեքը շատ ցածր է, 150 մենք ասում ենք, բայց տեղեր կան, որտեղ ասենք թե կաթը շատ արտադրվում 130, 120, 110 դրամ է։ Իրոք վաճառքը դա 390, 400, 460, 80 դրամ է։ Պետք է գնային կոմիտեն սահմանի կարգ ըստ եկամոտի, ըստ շահույթի, կամ բարձրացնելով 180, 200 դրամ լինի կաթը, իսկ վաճառքը թողնի 390, 450, որտեղ արտադրողը միշտ լինում է վաճառող ավելի մեծ շահույթը ստանում։ Դրա համար կա գնային կոմիտե, որ գնային կոմիտեն լիարժեք պետք է վրայսկողության տակ բայի, որ կարողանա այդ հարցը կարգավորի։ Մյուսը սպանդանոցների հետ կապված, դուք տեղյակ եք, որ 3 ամիս առաջ ես այդ հարցը, որ բարձրացրել էին, որ ասենք ժողովրդը ձայնը բարձրացրել էր, ցույցեր էր անում, ես ասացի այդ հարցի լուծումը միայն ու միայն պետք է պետությունը առաջիկայում սուբսիդավորի, շատ լավա, որ կան սպանդանոցներ, որ պետք է առողջության համար ավելի պետք է ստուգվի, ամեն ինչը լինի, դա մենք ողջունում ենք, պետությունը պարտավոր է սպանդանոցներին սուբսիդավորել առաջ 2 տարին, շատ լավ քայլ է առողջապահության համար, որ կարողանան ասենք միսը բժշկական ստուգումներ անցնի, այդ հարցը կարգավորի, եւ կառավարությունն էլ ասեց, որ այո, մենք սուբսիդավորենք, երևի տեղյակ եք, որ 3 ամիս հետաձգեցին, առանց սուբսիդավորման այդ հարցը չի լուծի, այդ հարցը նույնպես մենք խորհրդանում մեկ անգամ եւս կբարձրացնենք, որ կարողանանք հնարավորություն տան գողացում մասամթերքով զբաղվելու համար։ Ինչպես փակել վարկերը պանդեմիայի պայմաններում։ Լոմբարդային, այսպես է բնորոշում Հայաստանի բանկային համակարգը ԲՀԿ ղեկավարը։ Ըստ Գագիկ Ծառուկյանի, որոշ ժամանակ պետությունը պետք է բանկերին սուբսիդավորի, որոշ չափով էլ բանկերը պետք է խնդրի լուծումը իրենց ուսերին վերցնեն։ Մեր մոտ բանկային համակարգ չկա, դա լոմբարդային համակարգ է, մարդը իր ունեցվածքը գրավ դնելով, մարդիկ հաշվարկելով տվյալ այդ ունեցվածքը, տվյալ օրվա վաճառքի գնով եւ վաճառքի գնից ոչ թե գոնե 80% են տալիս, այլ տալիս են 30%-ը, ու այս համաճարակի ժամանակ պետությունը պետք է բանկերին սուբսիդավորի, որ մարդը կարողանա ոչ թե ասենք թե արձակուրդ տան, 3 ամիս հետո կգումարվի այդ գումարնել, որտեղ մարդը վարկը վերցել է իր հաշվարկով, կոպեկ առ կոպեկ, ինչ պետք է ստանա, ամուսին ինչ ստանա, ոնց փակի, ոնց ծնվի, ոնց ապրի, իսկ դա հարկավոր ոչ թե արձակուրդ, պետք է ներում շնորվի, պետությունը պետք է որոշ չափով սուբսիդավորի, որոշ չափով էլ պետք է բանկերը իրվա վերցնեն։ Այսօր մենք ունենք 650,000 ընտանիք եւ ունենք 1,700,000 վարկառու։ Վարկառուների 90%-ը սպառողական վարկեր են, անհրաժեշտ վարկեր, սնվելու համար, բուժվելու համար, երեխայի ուսման վճարելու համար, որ դուրս չմնա, որ այս խնդիրները պետք է կարգավորվեն։ Լիարժեք մարդը պետք է դնի իրան դիմացինի տեղը, ու մարդուն չի կարելի այսօր լիարժեք թողել փողոցում, թողել անգործ, թողել անտուն, սա քո ժողովուրդն է, պետության հենասյունն է, պետության պահողն է, ժողովրդին կերակրողն է, սահման պահողն է, մարդուն հույս ու ավատ պետք է թողնի։
Լիարժեք պետք է մտածվի այդ հարցով, քայլ կատարվի։ Բանկի տոկոսները պետք է պակասացվի։ Ոլորտներից հասկացողա պետք, ժողովուրդ ջան։ Լիարժեք պետք է ոնց որ քո ընտանիքի անդամները այդպիսի մոտեցում լինի։ Մտածես մարդու մասին, չթողես խեղդվի, չթողես ոչնչանա, չթողես ունեցվածքը կորցնի։ Ավտոներկրողները 8 ամիսը չեն կարողանում վաճառել բերած մեքենաները վարկերի տակ են։ Այս խնդրին ևս քաջա տեղյակ է ԲՀԿ նախագահը։ Ներկրողների հետ հանդիպում է կազմակերպվել։ Առաջարկվել են լուծումներ։ Կառավարությունը մերժել է իրավաբանական անձանց համար ավելացված արժեքի հարկը 8-10% դարձնելու առաջարկը։ 19 թվականին մոտավորապես 20-25,000 ընտանիք, որը զբաղվելա մեքենայի առու վաճառքով, եւ անցյալ տարի 180,000 մեքենա ներակրվել Հայաստան, որ ասենք թե բացի ժողովրդից այդ 20,000 ընտանիքից պետությունն էլ բյուջեն գումար ավելաց է, որ այդ գումարը լիարժեք արդեն կարար պետությունը տարբեր տեղեր օգտագործելու բյուջեից դուս, որը դա ծրագրավորած չի եղել։ Գոնե երկարացվել ժամկետը 1 տարի, 2 տարի, որ մարդիկ իրենց բերածը զգուշացնեին, գոնե սրանք վաճառելուց հետո չանեին, եւ մենք մյուս քայլն էլ կատարեցինք, ներկայացեցինք, որ առու վաճառքով զբաղվող կազմակերպություններին, իրավաբանական անձերին գոնե մենք ընդհանրապես 20%-ը սարքենք 10%, 8% սարքենք։ Եթե մենք քայլ կատարենք ընդհանրապես ներկրողի համար սարքենք 10% կամ 8%, եւ բյուջեի ներօգուտ, ասենք թե 3 հատ չէր գա, 200 հատ կգա, 150, 300 կգա, եւ բյուջեն գումար կլիներ, եւ լիարժեք առու վաճառքով զբաղվող մարդկանց համար լավ կլիներ։ Մենք ուղարկել ենք այդ ծրագիրը եւ մերժել են։ Մերժելն է, չգիտեմ ինչի համար են մերժը։ Եթե գումար էր գալի ավել, որ բյուջեն ավել գումար կլներ, եւ մարդիկ էլ ովքեր զբաղվում են, նրանք էլ կարային իրենց պարտքերը փակեն, 20,000 ընտանիք ամեն մեկի հետ 3-4 ընտանիք աշխատում է, մեկը սարքում է, մեկը վաճառում է, գոնե ասենք թե նրանք էլ մոտավորապես մի 60-70,000 ընտանիք կապրեր, այդ հոգսը պետության վրա կթեթևանար։ Մեկ անգամ եւս ես Արմեն Մելքումյանին կանձնարեմ, կհանդիպի ձեր հետ, այդ խորհրդանում այդ հարցը նորից կբարձրացնենք, այդ ծրագիրը կներկայացնենք։ Ցավալին նա է, որ մենք ենք ներկայացնում, մերժվում ենք, մենք կարանք, մենք թող իրանք ներկայացնեն, որ այդ մարդկանց հոգսը կարողանանք արգավորել։ Մենք համաձայն ենք, թող իրանք մի քիչ փոխված ձևով ներ, միշտ եղել է, մենք ներկայացել ենք 3 ամիս, 6 ամիս հետո ինչ որ մի բառ փոխելով իրանք են, մենք դրանել ենք համաձայն։ Կարևորը խնդիրը լուծվի։ Գագիկ Ծառուկյանը լսեց բարձրացված բոլոր հարցերը։ Դրանք մեկ տասնյակից ավելի էին։ Տեղեկացրեց, այսպիսի հանդիպումներ լինելու են բոլոր մարզերում։ Ժողովուրդն ունի հավատ եւ սպասելիքներ, չի կարելի դրանք իջիկ դարձնել, հայտարարեց ԲՀԿ նախագահը։ Բոլոր մարզերում իմ ուսակցության պատասխանատուները հանդիպում լինելու է, լսելու են բոլորի, որ խորհրդանում բարձրացնենք եւ ամենակարևորը վերջնական որոշում կկայացնենք, որ մեր բոլոր հիմնակիցներին կհամախմբենք եւ բոլորը իրենց ձայնը, իրենց հիմնական հարցերն ու խնդիրները կբարձրացնենք, ասեմ։ Ամենակարևորը, ես նորից եմ ասում, իմացեք, ինչ որ ասում եմ, ես օթի մեջ բան չեմ ասում, ես որիցե մեկի վրա չեմ ուզում ցեղ շպրտել, այլ լիարժեք իրականությունը, որ ժողովրդի սպասելիքը, անհույսն ու հավատը, որ ժողովրդը սպասում է, դա չի կարելի լրիվ վերացնել, այլ հարկավոր է այդ մարդկանց սպասելիքը իրականություն դարձնել։ Մարդիկ ոչ մի բան չեն ուզում, մարդիկ ուզում են արդարություն, հնարավոր պայման, հնարավորություն աշխատելու, ստեղծելու, իսկ երիտասարդ սանողը ուզում է սովորի, եւ ի սովորելուց հետո կարողանա լիարժեք իր երկրում տեղավորվի, իր գետելիքին համապատասխան տեղ աշխատի։ Սա է հիմնական խնդիրը։ Հարցը չկա։ Շնորհակալություն, Աստված պահպան ձեր բոլորին, շնորհակալություն։ Հավաքի ավարտին ներկաները, հատկապես փոքրիկները, լուսանկարվեցին Գագիկ Ծառուկյանի հետ։ Հարոն Հայրապետյան, Մհեր Կիրակոսյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։